2018 թվականի սոցիալական պաշտպանության ոլորտի ծախսերը կկազմեն 22 միլիարդ 826 միլիոն դրամ, նախորդ տարվա համեմատաճը մոտ 5%, ծախսերում գերակայությունները չեն փոխվել, նախարար Ավանեսյանի խոսքով գալիք տարվա համար թոշակ նպաստների աճ չի նախատեսվում, որոշ ծրագրերի ֆինանսավորման չափը վերանայվել է հաշվի առնելով շահառուների թվում հավանական փոփոխությունները, ավանդական ծրագրերը պահպանվել են և խոցելի խավերի աջակցության և ամուսնության ու բազմազավակության խթանման մասով։ Սոցիալական աջակցության հիմնադրամին հատկացվող գումարն է ավելանալու մոտ 300 միլիոն դրամով Տիրախ խմբի շրջանակներում բնակարանաշինական ծրագրերը աշխուժացնելու հեռանկարով։ Բովանդակային նորությունները նախարարության կառուցվածքային փոփոխություններով են հիմնավորվում։ Վերաբնակեցման ոլորտն է նախարարության լիազորությունների մեջ ներառվել, գումարների ավելացումն էլ այդ բնագավառից է։ Ավելացված 400 միլիոն դրամը Քաշաթաղի և Շահումյանի շրջաններում բնակարանաշինությանը կուղվի, ազգային ժողովում պետական նախարարներ ազգային ժողովում թիվ խոստացել տարեկան 80-ից 100 առանձնատուն։ Պատգամավոր Լյուդմիլա Բարսեղյանը թոշակների բարձրացման հեռանկարով է հետաքրքրվում, նախարար Ավանեսյանը վերահաստատում է, քննարկվող բյուջեի նախագծով չկա հաջորդ տարիների համար կանխատեսումներ չի անում։ Միանշանակ այսօր դրա մասին չի խոսվում, 18 թվականի բյուջեով չի նախատեսվում ոչ մի սոցիալական վճարի չափի ավելացում։ Ռամելա Դադայանը Հայաստանի Հանրապետությունում ընդունված նորություններից մեկով է հետաքրքրվում, մինչև 3 տարեկան երեխա ունեցող աշխատող կինը կարող է դայակ վարձելու համար գումար ստանալ պետությունից։ Ծրագիրը մենք քննարկել ենք մեր հայաստանյան գործընկերների հետ, չեմ ասի, որ այնտեղ բոլորն են միակարծիք, որ ինքը լավ ծրագիր է, որ ինքը իրան կարդարացնի, փորձենք տեսնենք էլի 6 ամիս, մի տարի սպասենք, եթե կարդարացնի, իհարկե խնդիր չկա, կնախատեսենք։ Դավիթ Իշխանյանին վերաբնակեցման համար հատկացված լրացուցիչ 400 միլիոն դրամի տնօրինման կարգն է հետաքրքրում, նախարարը պարզաբանում է, ծրագիրը կա, կարգը դեռ պատրաստ չէ։ Լրացուցիչ գումարներ են պարզել, որ մեխանիզմները այս գումարների ծախսման, եթե այսօրվա գործող մեխանիզմները չբավարարեն, նորերը կմշակվեն եւ ներկդրվեն։ Հայկ Խանոմյանը հետաքրքրվում է, որքանով են պահանջված հաշմանդամների զբաղվածության ոլորտում պետական ծրագրերը, Սամվել Ավանեսյանը չի ཐակցնում, օգտվողները քիչ են եւ պոտենցիալ շահառուներն են пассив եւ գործատուները։ Շրջաններում սոցիալական ծառայություններ իրականացնող օղակները շրջվարչակազմերի ենթակայությունից անմիջապես նախարարության ենթակայություն կտարվեն, սա էլ Ալյոշա Գաբրելյանի հարցերից մեկի պատասխաններ։ Էդուարդ Աղաբեկյանը կենսաթոշակային բարեփոխումների հեռանկարով է հետաքրքրվում, խոսքը կուտակային համակարգի ներդրման ծրագրի մասին է։ Ներկայումս մենք վերցրել ենք այդ աշխատանքները, ու ինքը շատ մեծ նախապատրաստական աշխատանքների ծավալ է ենթադրում։ Վահրամ Բալայանը գյուղական բնակավայրերում բնակարանների ձեռքբերման հնարավորություններ ստեղծելու հարցն է բարձրացրել, դրա հնարավորությունը կա, Սամվել Ավանեսյանը, սակայն հին բնակֆոնդի արգու վաճառքի ակտիվացման հեռանկարով չի ոգևորվում։ Սոցիալական ոլորտի ծախսերում ինչ դինամիկա են ունենալու առաջիկա տարիներին, խորհրդանանի նախագահի հարցինի պատասխան նախարարի լավատեսությունն է, նախնական ուսումնասիրություն է կատարվել, էական փոփոխություններ չեն լինի, իսկ ոլորտում հետագա քաղաքականությունը կհստակեցվի ընտանիքների կենսամակարդակի հետազոտության ծրագրի ավարտից հետո։ Առողջապահության նախարարության անունն ամփոփող է մնացել, գործառույթներն ու առաջնահերթությունները ևս հնարավորություններն են ավելացել։ 2017-ի համեմատ 2018-ի բյուջեի նախագծով նախատեսվող գումարների աճը Կարնի Աթայանը հենց դրանով է հիմնավորում։ Ծախսերը կազմում են 6,51.8 միլիոն դրամ։ Ծախսերի ավելացումը Արցախի Հանրապետության 2017 թվականի պետական բյուջեի համապատասխան ցուցանիշի նկատմամբ կազմում է 155.3 միլիոն դրամ, կամ 2.5%։ Գումարի ավելացումը հիմնականում պայմանավորված է Հանրապետական բժշկական կենտրոնում կանոնադրական կապիտալի համալուրում նոր ծրագրով, MRI ծրագրով, մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիայի սարքի շահագործման հետ։ Առողջապահական հիմնարկները նոր հնարավորություններով են համալրվելու, իսկ մի շարք հիվանդություններ ունեցող երեխաների համար ցերեկային խնամքի ծրագիր կմեկնարկի Ստեփանակերտի վերականգնողական կենտրոնում, դեղերի գների պետպատվերի առաջարկ պահանջարկի հարաբերակցության առողջապահության ոլորտում ապահովագրական համակարգի ներդրման կանանց արհեստական բեղմնավորման ծրագրերն էին հետաքրքրում պատգամավորներին։ Հարցերի մեծ մասինի պատասխան առողջապահության նախարարը կրկնել է մոտ 1 տարի առաջ նույն կազմով հանդիպմանը տրված պարզաբանումները։ Նորեր Հովսեփյան, Հայկ Բաբայան, օր։